Սիրելի հայրենակիցներ, սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, նախ շնորհավորում եմ բոլորիս երեկվա Արարատ Արմենիա ակումբի պատմական հաղթանակի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը մի շատ հետաքրքիր նախադասություն ունի, որտեղ գրված է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Իսկ այդ գաղափարը կարող է կյանքի կոչվել մեկ հիմնարար սկզբունքով, այն է իշխանությունների տարանջատումը՝ օրենսդիր, գործադիր եւ դատական։ Երեք ճյուղեր են, երեքն էլ պետք է իրերից անկախ լինեն։ Չպետք է ծառայեն միմյանց, այլ պետք է վերահսկեն, որովհետեւ հենց այդ գաղափարով է պաշտպանվելու քաղաքացին իշխանության չարաշահումից։ Բայց այսօր Հայաստանում մենք տեսնում ենք ճիշտ հակառակը։ Դուք տարիներ շարունակ քայլ առ քայլ կառուցել եք մի համակարգ, որտեղ ամեն ինչ պետք է ենթարկվի մեկ քաղաքական կամքի կամ կարող ենք ասել մեկ քաղաքական մարդու։ Դուք ընտրական գործընթացի արդյունքում հասաք նրան, որ օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դուրս մնաց խորհրդարանից։ Արդյունքում ինձանից ձախ հատվածում ձևավորվեց այնպիսի մեծամասնություն, որն ապահովեց ձեզ համար նույնիսկ սահմանադրական որոշումներ, որոշ որոշումներ ընդունելու համար անհրաժեշտ 3/5 ձայները։ Բայց ձեր համար նույնիսկ սա էլ բավարար չէ։ Դուք ցանկանում եք մենաշնորհ ունենալ ամեն ինչի վրա, մենաշնորհ քաղաքական դաշտում, մենաշնորհ պետական համակարգում, մենաշնորհ որոշումների կայացման մեջ եւ այլն։ Բայց ամենավտանգավոր մենաշնորհը, որին դուք ձգտում եք, դա դուք էլ գիտեք, որ հենց բառի բուն իմաստով իշխանության մենաշնորհն է։ Հիմա մի հատ հարց եմ ուզում բարձրացնել, եթե խորհրդարանը չի վերահսկում կառավարությանը, ապա այդ դեպքում ով պետք է այդ գործառույթը անի։ Եթե խորհրդարանը կա պատգամավորները գալիս են ազգային ժողով, որպեսզի ծափ տան միայն կառավարությանը, ըստ իս դա այդքան էլ ճիշտ չէ։ Մենք այստեղ ենք, իմ իմանալով ու հասկանալով, որպեսզի կառավարության մամուլի դերը առնվազն դուք չտանեք։ Մենք այստեղ չենք, որպեսզի գործադիրի յուրաքանչյուր կատարված աշխատանքը կամ որոշումը ներկայացնենք որպես հաղթանակ։ Մենք այստեղ ենք, նաև դուք իրականում, որպեսզի հարցնեք, պահանջեք պատասխանատվություն, չգիտեմ, բացահայտենք սխալները եւ այլն։ Բայց մենք այսօր շատ հաճախ լսում ենք, որ մանկապարտեզ եք կառուցել, ճանապարհ եք կառուցել, դպրոց եք կառուցել, բայց հարգելի գործընկերներ, այդ ամենը ազգային ժողովը չի անում, այդ ամենը պարտավոր է անել կառավարությունը իր համապատասխան գործիքներով, իսկ այդ ֆինանսական միջոցները չեք հավատա, բայց ձևավորվում է քաղաքացիների հարկերից։ Ահա։ Այսօր խորհրդարանի առաքելությունը պետք է լինի ոչ թե կառավարելը, այլ վերահսկելը։ Այն պարագայում, երբ որ քաղաքական բոլոր որոշումները կապված են, կախված են լինում մեկ քաղաքական կամքից, այլևս այդտեղ չի գործում իշխանությունների տարանջատման կարևորագույն սկզբունքը։ Ամենայն անկեղծությամբ չեմ էլ ուզում անդրադառնամ դատական համակարգին, որովհետև թե Սահմանադրական դատարանը, թե Բարձրագույն դատական խորհուրդը, թե առաջին ատյանի դատավորները, թե Վերաքննիչ դատարանի դատավորները եւ թե Վճռաբեկ դատարանի դատավորները մեծամասամբ ձեր կողմից նշանակված, ընտրված անձինք են։ Մեկ փոքրիկ վերլուծություն եմ արել, 18, եթե միգուցե սխալվեմ թիվը, 18 թվականից հետո նշանակված դատավորների ընդհանուր թիվը կազմում է եղած դատավորների շուրջ 70-75%-ը, ու դուք դեռ հələ այսքանից հետո դժգոհ եք ձեր կողմից նշանակված դատավորներից։ Հարգելի, հազար ներողություն, պարոն, ենթադրում եմ Խաչատրյան, կներեք, եթե սխալվում եմ, ելույթ ունեցավ, հուսամ չեմ սխալվում, կապված Նարեկ Կարապետյանի, Միքայել Խաչատրյան, շնորհակալություն։ Ելույթ ունեցավ, խոսքում նշեց, որ կարծես թե ինքն էլ շատ շուտ-շուտ գնում է եկեղեցիներ, մասնակցում է պատարագներին եւ այլն։ ու նաև միաժամանակ օգտագործեց ընտրակաշառք տերմինը։ Տեսեք, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, երբ որ դուք մի ձեզանից մեկը խոսում է բարեկրթությունից, երկրորդը դուրս է գալիս, խոսում է ընտրակաշառքից, օգտագործում է ընտրակաշառք եզրույթը, միանշանակ առնվազն ինձ իրավունք է տալիս, անտեսելով անմեղության կանխավարկածը, ամենայն հարգանքով եւ հազար ներողություն, պարոն Կոնջորյան, քրեական վարույթ նախաձեռնված խուլիգանության առումով, ես այդ մարդուն անվանեմ խուլիգան, բայց երբևէ ոչ իմ անցած ճամփեն, ոչ իմ դաստիարակությունը նման բան թույլ չի տալիս։ Ասեմ ավելին, սա ուղղակի չասեցի ասելու համար, երբևէ իմ բերանից նման բան չեք լսի։ Պարոն Խաչատրյանը, եթե գնում է եկեղեցի, մասնակցում է պատարագների, վստահ եմ, նաև Սուրբ Գրքի շատ կարևոր հատված կիմանա, որտեղ ասում է, որ եթե որևէ մեկին իմաստություն է պակասում, թող խնդրի եւ նա կստանա։ Պարոն Ալեքսանյան, անցած քննարկման ժամանակ, եթե չեմ սխալվում, պարոն Ռուբինյանի ընտրությունն էր, ես ձեզ հարց տվեցի կապված վերջապես իմ մասով քաղաքական բանտարկյալ, քաղբանտարկյալ լինելու առումով։ Դուք չպատասխանեցիք այդ հարցին։ Ես իրականում այդպես էլ չհասկացա ձեր քաղաքական գնահատականը այդ արտով։ Դուք նշեցիք, եղել եմ Գյումրու համայնքապետարանի աութսորսով ներկայացուցիչը, ներկայացել եմ հայցադիմումներ որպես փաստաբան եւ այլն։ Բայց դուք, քանի որ տիկին Ջուլհակյանն էլ ասաց ու ձեզ մեր գործընկերները ներկայացնում են շատ ազնիվ ու անկեղծ, խնդրում եմ ձեր ելույթում, եթե հնարավորություն կլինի, շատ փոքրիկ անդրադարձ կատարեք, այդ աութսորսի առաջարկը ում կողմից էր ինձ ներկայացվել։ Եթե ճիշտ եմ հիշում, տարեթիվը 2018 թվականն էր, ազգանունը Պապիկյան, բայց Սուրեն չէ։ Խնդրում եմ, եթե հնարավորություն կլինի, քննարկենք այդ մասը, եթե չէ, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով ուզում եմ հիշեցնել իշխանական պատգամավորներին, որ սահմանադրության մեջ դեռևս գործում է իշխանության տարանջատման սկզբունքը։ Ու պետք է հիշել, որ մանդատը դուք ստացել եք ժողովրդից, ոչ թե գործադիրից, բութ օգտագործման հրահանգով։ Շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան։